փոքր և միջին ձեռնարկությունները թե արտադրության կազմակերպման, թե արտահանման ժամանակ բախվում են բազմաթիվ խնդիրների, ինչպիսիք են արտադրանքի համապատասխանությունը սպառման շուկաների պահանջներին, բարձր միջնորդավճարները, որակական ստանդարտները, արդիական տեխնոլոգիաները և մշտական մատակարարումները։ Արտադրանքից արտահանում արժեշղթայում ծագած խնդիրների լուծմանն է ուղղված Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության այս նոր նախաձեռնությունը, որն իրականացվելու է ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի հետ համագործակցությամբ և ֆինանսավորվում է Համաշխարհային բանկի կողմից։ Ծրագրի նպատակն է հանրապետության տարածքում ձեռներեցների համար ստեղծել համատեղ օգտագործման ռեսուրս կենտրոններ, լոգիստիկ կենտրոններ, մարքեթինգի ծառայություններ, արտադրական հանգույցներ, ուղղված հզորացնելու փոքր և միջին ձեռնարկությունների արտադրական, առևտրի և արտահանման կարողությունները։ Եթե ունեք հետաքրքիր և իրատեսական գաղափար, ապա շտապեք մասնակցել մրցույթին։ Մրցույթին կարող են մասնակցել Հայաստանի Հանրապետությունում հիմնված շահույթ հետապնդող նվազագույնը 2 տարվա պետական գրանցում ունեցող իրավաբանական անձիկ։ Մրցույթը բաց է արտահանման բարձր ներուժ ունեցող ցանկացած ոլորտի համար, սակայն առաջնահերթությունը կտրվի գյուղատնտեսությանը, սննդի վերամշակմանը և տեքստիլին։ Դրամաշնորհների ընդհանուր ֆոնդը կազմում է շուրջ 860 միլիոն դրամ։ Մասնակցության հայտերի ներկայացման վերջնաժամկետը մարտի 20-ն է։ Լրացուցիչ տեղեկություններ ստանալու և տեղեկատվական միջոցառումներին մասնակցելու համար դիմեք ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամ նշված հեռախոսահամարներով կամ այցելեք պաշտոնական կայք www.isc.am։